Պարոն Արզումանյան, օրվա խորհրդի մասին ինչ կասեք? Մենք տեսնում ենք, որ դուք ընտանիքով եստեղ եք։ Օրվա խորհուրդը շատ կարևոր եւ պատասխանատու նշանակություն ունի հայ ժողովրդի համար, ինչպես նաեւ երիտասարդների դաստիարակության համար։ Պարտքսեմ համարել այստեղ երեխաների հետ գտնվել, երեխաներին ասել, բացատրել, թե սա ինչ պատմություն ունի եւ ինչ խորհուրդ ունի, որ հետագայում այս մարդիկ թյուրիմացության մեջ չընկնեն, ինչպես եւ փորձվում է այսօր սերունդներին թյուր կարծիք ձևավորել, որ իբր պատմությունը այդպես չի եղել, ինչպես որ մեզ հասել է, հա, բայց արիուտես հենց այնպես է եղել, ինչպես որ մենք գիտենք, հա, դա է ճշմարտությունը։ Իսկ ես չեմ ուզում իմ սերունդը, իմ երեխաները հաստատ սնվեն ու ընգիտելիքով սովորեն, ինչը որ այսօր այս իշխանությունը փորձում է մեզ կրթել, հա, դրա համար ես ունեմ այդ պարտավորությունը, այդ պարտքի զգացումը իմ երեխաների հետ, երկու երեխայի հետ գալ էստեղ ու մանրակրկիտ ինչ որ ես գիտեմ փոխանցել իրենց, որ հետագայում էլ իրենք փոխանցեն իրենց երեխաներին։ Դուք էլ մշակութային խրամատում պայքարում էիք, գոյապայքար էիք մղում, ինչ փուլում էի, ուր հասակ։ Հասանք այնտեղ, որ այսպես ասած կառավարությունը, հանձնվելով ԿԳՄՍ նախարարությանը, այսպես ասած ուզեց հաշվի նստի մեզ հետ, հա, այն պահանջը, ինչը որ դրվել էր, գոյթատրոնը ունենա անկախ իր կարգավիճակը, դա մեր պահանջն է եղել, եւ նախարարությունը այսօր պատրաստ է անել այդ ամեն ինչը, հա, մենք հիմա տեխնիկական խնդիրներ ենք լուծում, փաստաթղթային խնդիրներ ենք լուծում, որ դա եկող տարի 2025 թվականին այլևս լինի օրինական։ Եվ մի հարց էլ, ամբողջ աշխարհը Հայաստանին ճանաչումը մեկը հենց ցեղասպանության համար, այսպես ասեմ, սխալ եմ ասում, բայց համար։ Ու հիմա եկել այն պահը, որ մեր իշխանությունները այդքան էլ չեն կարևորում, կարելի ասել նվազեցնում են ցեղասպանության դերը, ինչ կասեք։ Դա նույնն է, ինչ որ քիչ առաջ ասում էի, սխալ ինֆորմացիա, թե կուզ ներսից սկսած պետությունների մեջ փորձում են դա, իրենց համար կարծում եմ մտածում են, որ դա տարբերակ է, այսպես ասած, քաղաքական առևտրի համար, հա, հարևան պետությունների համար, բայց դա ավելի ճիշտ տանում է երկրի պետության կործանմանը։ Չեմ կարծում, որ դա լավագույն տարբերակն է այդ քաղաքական որոշումը իրենց, կարծում եմ դա վաղ թե ուշ, մի ոպե շուտ պետք է այդ ամեն ինչին կանխարգել ենք, հա, եւ ասենք ստոպ, ընդհանրապես պետք չի անել այդ ամեն ինչը։ Պարոն Արզումանյան, հաճախ մեղադրանքներ էր, հա, հնչում մշակութային գործիչների հասցեին, որ մենակ իրենք իրենց մասին են մտածում եւ այլն, արդյոք այս փոխզիջումով ձեզ կլրացնեն որպես քաղաքացի, թե դուք կշարունակեք պայքարել նաեւ այն խնդիրների համար, որոնք այսօր գոյացած են մեր ազգի առաջ։ Տեսեք, փոխզիջում չի եղել, դա պահանջ է եղել եւ այդ պահանջը կատարվում է, մենք պահանջ ենք դրել եւ բնականաբար ինչ պահանջ դրել ենք, այդ պահանջը պահանջին փորձել ենք հասնել եւ հասնում ենք, դա փոխզիջում չի, բնականաբար դրանով չեն լրացնի այն մարդուն, ով որ իր պահանջին տեր է կանգնում, նույնը սա կլինի հենց այսօրվա խորհրդով, ես պահանջատեր եմ ցանկացած հարցում, ինչը որ տեստում եմ ապօրինություն, դրանով ես քիչ առաջ հարցի պատասխանելով գործարքի մեջ չեմ մտնում, հա, այսպես ասած ես ցանկացած ապօրինությանը դեմ եմ, կապ չունի դա ինչ մասշտաբի է, հա, դա կլինի սահմանների հետ կապված, դա կլինի պետության փոքրիկ, այսպես ասած, օղակներից միջև մեծ մասշտաբի, ես բոլոր առումներով ասելու եմ իմ դիրքորոշումը, իմ կարծիքը, այսպես ասած, ոչ մի բանին դեմ չեմ գնալու եւ գործարքի մեջ չեմ մտնելու եւ չեմ լռելու։ Ես լավ չեմ։